Բարերեկո մարզասեր բարեկամներ, եթերում երրորդ խաղակեսն է։ Ավանդական մարզաձևերի ներկայացուցիչների հանդիպման ժամանակ մեր գործը փոքրինչ ավելի հեշտ է։ Նրանց բոլորն են ճանաչում եւ դա բնական է, եթե հաշվի առնենք այդ մարզաձևերի նկատմամբ եղած հետաքրքրությունների վաղեմությունը։ Այլ բանը, երբ մեր հյուրը արևելյան մարտարվեստի ներկայացուցիչ է։ Այսօր հանրապետությունում արևելյան մարտարվեստի մի քանի մարտավոճեր կան։ Կխոսենք ամենատարածվածներից մեկի մասին՝ ֆուլ կոնտակտի մասին։ Զրուցակիցս ֆուլ կոնտակտ կարատեի միջազգային ֆեդերացիայի նախագահ Սևգոտի 4-րդան Գոր Վարդանյանն է։ Գոր, ես շնորհավորում եմ քեզ, 4-րդանը դու ստացար բոլորովին վերջերս։ Շնորհակալություն։ Ինչի համար է շնորհվում մարզիկին 4-րդան։ Սովորաբար դան այդ հասկացողությունը։ Ֆուլ կոնտակտ կարատեում դան կամ քյուեր անվանումները, դրանք բաժանում են աշակերտական աստիճան և վարպետական աստիճան մարզիկների արանքում ընկած, ուրեմն կարգը այսպես է, 9-րդ քյուից մինչև առաջի քյու կամաց-կամաց իջնում են, և ինչքան իջնում այնքան որակավորումը բարձրացվում է ըստ 7 գոտիների, իսկ առաջի դանից բարձանում են մինչև 10-րդ դան, նա արդեն բարձանում է վարպետական աստիճան, առաջի, երկրորդ, երրորդ, չորրորդ, 5, 6, եւ այլն։ Արևելյան մինչև 10-րդ դան մինչև հասնում մարզիկներ արդեն բավականին մեծ են մնում տարիքով։ Արևելյան մարտարվեստի պարագայում ինձ մի հարց է հետաքրքրում, կարծում եմ այն նաև կհետաքրքրի շատ ուստադիտողների։ Լավ է արդյոք, որ այդքան լայնորեն բացում ենք մեր մարզաշխարի դռները, ասենք կարատեի առջև։ Գիտեք ոնց, կարատեն, ֆուլ կոնտակտ կարատեն, դա այն ձևն է աշխարհում, որ ամենատարածվածն է, ամենասիրվածն է բոլոր երեխաների, մարդկանց կողմից, որովհետև իր մեջ պարունակում է թե հոգեբանություն, թե փիլիսոփայություն, արվեստ, ուժ, այսինքն ամեն ինչ։ Կարատեյով զբաղվող մարդը իրեն կարողանում է պահել հավասարակշռված, հասկանալ, մի խոսքով ամեն ինչ։ Դրա համար սա ամենատարածվածն է բոլոր կողմից, լավ է ընդունվել։ Սովորաբար մասսայականության հիմքում միշտ ինչ-որ գործնականություն է ենթադրվում, այս պարագայում արևելյան մարտարվեստը ինչպես է բնութագրվում, բնորոշվում։ Հայաստանում, այո, աշխարհում։ Հայաստանում։ Միաժամանակ լինելով Հայաստանի ֆեդերացիայի նախագահ, ես պատասխանեմ Հայաստանի շրջանակներին, որ այո, մենք այսօր ունենք անկախ պետություն, և այս անկախ պետության հիմքում պետք է լինեն կոպված, հոգեպես, ուժեղ, ֆիզիկապես երեխաներ, որովհետև վաղվա օրը այս երեխաներն են մեր երկրի տերը դառնալու, մեր բանակը համալրելու։ Դրա համար ինչքան մենք կարողանանք մեր երեխաներին փողոցից կտրել և սովորացնել կարատե, հոգեբանություն, ֆուլ կոնտակտ կարատե, մենք վաղվա օրը մեր ավելի լավ կլինի և այլ ավելի հանցագործություններից հետ կմնանք։ Ֆուլ կոնտակտը արևելյան մարտարվեստի, կարելի ասել, ամենավերջին ուղություններից մեկն է։ Ինչով է այն նման և ինչով է այն տարբերվում մյուս մարտավոճերից։ Ֆուլ կոնտակտ կարատեն դա տարբերվում է մնացած ձևերից, որովհետև այստեղ ավելի պարապմունքները կոմպակտագրում, ավելի հոգեբանության վրա մենք շատ մեծ ուշադրություն ենք դարձնում, իր մեջ պարունակում է մոտ 9 ձևերից ավելի մասնաճյուղեր, այսպես ասեմ, որովհետև մենակ կրվելով չի, որ պետք է մարզիկը կամ մարդը ոչ մի ֆուլ կոնտակտ կարատեիստ։ Նա առաջինը պետք է ունենա բարձր հոգեբանություն, իհարկե մենամարտները այստեղ, ինչպես գիտեք, գնում է պաշտպանիչների ներքո ամբողջ ուժով, արվում է կոմպլեքս վարժությունների մրցումներ, աղջիկների համար մենք ունենք երաժշտության տակ կոմպլեքս վարժությունների, ունենք թիմային կոմպլեքս վարժություններ, զենքերով ցուցադրումներ, մի շարք կոմպլեքս վարժություններ, և այլ ավելի մեծ է մարզիկի համար դաշտը, որ ասենք նա ինքը պետք է ընտրի, թե որ ուղղությամբ զարգանա։ Եվ վերջին գաղափնակետը մենք ունենք պրոֆեսիոնալ լիգա, ասենք որ այն մարզիկները, ովքեր ասենք ճիշտ, ասենք եթե պարապում է 100 մարզիկ, 100-ից առնվազն 2-3 են, որ պետք է պրոֆեսիոնալ լիգա անցնեն։ Եվ այդ մարզիկների համար այսօր մենք ունենք պրոֆեսիոնալ լիգա, գագաթնակետն ասենք, որ իրենք ունեն հեռանկար և կարող են աշխատել արդեն։ Մեծ է այսօր ֆուլ կոնտակտ կարատեի դպրոցը։
աշխարհում մեծ է, որպես աշխարհի, ախր ասեմ, որ ամեն երկրում կա ֆուլկանտա կարատե ֆեդերացիա, մեծ ամբոխ է ապրում, մեծ երեխաների բազմություն է, հետևում մեր ձևին, Հայաստանում ունենք մոտ արդեն 4300 երեխա ամբողջ տարածքում. Նշեցի շուրջ 4300 երեխա պատանեու աղջիկ այսօր զբաղվում են ֆուլ կոնտակտով։ Հետաքրքիր է, նրանց հոգեբանությունը առաջին անգամ երեխան մտնում է դալիճ, երբ որ զրուցում եք, ինչու է նա նախընտրում կարատե, ինչու է նախընտրում ֆուլ կոնտակտը, կամ ինչու են ծնողները հենց այս մարտաձևը ընտրել, ինչ պատասխան եք ստանում։ Չգիտեք ոնց, ընդհանրապես այսպես է, ծնողը իրանք են, ինքը նայում է, ընտրում է, թե որ ձևի մեջ ավելի առաջ խաղացում կա, կան ճիշտ մասնագետներ, նախընտրում է և երեխային բերում է, ճիշտ ասենք, բերում է, որ երեխան լինի առաջին առողջ, կոպվի։ Կարծում եմ չպետք է փնովել նաև մեր մյուս մարտավոճերի ներկայացուցիչների, ասենք նրանք ճիշտ են, թե սխալ են աշխատում, պարզապես ծնողի նախընտրությունն է այստեղ։ Եթե ոնց, ես ոչ մեկին չեմ թերագնահատում, ոչ մի ձևի, բայց ամեն ձևի մեջ կան ասենք ոչ որակյալ մասնագետներ, կարող ասենք մի ֆեդերացիայում 1-2 մասնագետը բավականին ասենք բարձր մակարդակին են, բայց արեք տեսեք, որ ասենք գյուղերում, շրջաններում շատ ցածր է մակարդակները, և դրա համար եթե մարզիչը պետք է ունենա հատուկ որակավորում, նա մարզիչ լինել, որովհետև նա աշխատում է երեխայի հետ, պետք է վերջիվերջո լինի հանձնաժողով Հայաստանում, որ հետաքրքրվի, ասենք, ամեն մի կարատեի կամ արևելյան մարտաձևի ձևերով զբաղվող մարզիչների որակավորման հարցը, որ ամեն մեկը դուրս չգա տեղից, 3 ամիս պարապի, գնա խումբացի, աշակերտներից փող հավաքի և չիմանա, թե ինչ սովորացնի։ Որ, նաև այսպիսի մի հարց է ինձ հետաքրքրում, հնարավոր է արդյոք արևելյան մարտավոճերը համախմբվեն։ Ես ճիշտ ասած ուզում եմ այս հարցին անդրադառնալ, որովհետև սա ամենացավոտ կողմն է այսօր թե աշխարհում, թե Հայաստանում, հենց ֆուլ կոնտակտ կարատեն իր էությամբ, սա նշվում է բոլոր ձևերի միացություն, օրինակ մենք մեր մրցումների ժամանակ չունենք փակ մրցում, մեր բոլոր մրցումները բաց են, որովհետև այստեղ բոլոր ձևերի միացությունն է սա, այսինքն թե կարատեի բոլոր դպրոցները կարող են գալ աշխատեն, թե տեկվանդո, թե քիքբոքսինգ, թե սանդաուշու, սա այն ձևն է, որ բոլորի, ոնց որ ասած, կենտրոնը պետք է լինի, որ բոլորը մեր մրցումներին կարող են մասնակցել, տեսեք, օրինակ պրոֆեսիոնալ լիգայում, թե Հայաստանի, թե աշխարհի, մենք ներեին գրավել թե քիքբոքսերների, թե սանդաուիստների, թե ֆուլ կոնտակտ կարատե, թե կարատե, սա է իսկական, իսկան ձևերը պարակված լինեն, ավելի, այնքան ավելի թույլ կնեն և ավելի նրան զարգացումը ավելի ցածր մակարդակի վրա կանգնած կլինի։ Այսօր Չակ Նորիսը, որ ստեղծել է ֆուլ կոնտակտ կարատեն, ամբողջ նպատակը դա է եղել, որ աշխարհի բոլոր արևելյան մարտաձևերը միանան իրար։ Իդեպ դու նշեցիր Չակ Նորիսը, բոլորովին վերջերս, երբ որ վերադարձար Միացյալ Նահանգներից, մենք այդ մասին նաև մի հաղորդում պատրաստեցինք, ով քեզ որակավորեց և ով քեզ շնորեց միջազգային ֆուլ կոնտակտ կարատեի նախագահ, դու լինես փաստորեն ապրելով Հայաստանում, այսօր կարողանում ես կազմակերպել աշխարհի, ասենք, լավագույն մարզիկների մասնակցությամբ մրցումներ անցկացնել նաև Հայաստանում, այդ մասին մենք փոքրինչ ուշ կխոսենք։ Հա, ուրեմն մոտ 3-4 տարի էր մեր իմ գործունեությունը այս ձևում և տվեց բավականին բարձր ցուցանիշներ, ես ամեն անցկացած մրցում Հայաստանի ներկայացնում էի միջազգային մակարդակի, իմ առաջարկներն էի անցկացնում այնտեղ, ցույց էի տալի և պնդում էի, որ սա է ճիշտը, այսպես պետք է լինի։ Մասնակցեցի ամերիկայում սեմինար դասերի, այնտեղ քննություններ հանձնացի, կոնֆերանս էր, մասնակցեցին կոնֆերանսի և հավաքված էին մոտ
50-60 երկիր եւ այնտեղ որոշվեց որ միջազգային ֆեդերացիա նախարարությունը արդեն պետքա ին վրա հանձնվի որ փորձնականի հաշվի վրա մեծ պատասխանատվություն է այո եւ այնպես ստացվեց որ գիտեք ես չէի սպասում որ այսքան շուտ կարող լինի ճիշտ ասած ես սպասում եմ 7-10 տարի հետո Այսինքն այդ նպատակը դուք վաղուց ունեցել եք։ Վաղուց ունեցել եմ, այո, գիտեք, ոնց եթե մի բանի աշխատում ես, մի բան ցանկություն ունես, պետք է աշխատես ամբողջ քո էությամբ, եթե հասնես։ Եթե մի քիչ կասկածանքով աշխատեցիր, չես հասնի դրա։ Գոր մարզամերգային համալիրը այս օրերին ընդհանրապես վերջին քանի տարիների ընթացքում տրամադրում էր համերգային շոու բիզնեսի ներկայացուցիչներին դու փաստորեն այն միակ մարդն էր որը չվախեցավ կոպիտ ասած շոու բիզնեսից փաստորեն լցնել մարզահամերգային համալիրը հանդիսականներով եւ անցկացնել այդպիսի մեծ միջոցառում կարծում եմ բավական մեծ պատասխանատվություն է պահանջում քեզանից այնուամենայնիվ դու այդ գործին լծվեցիր եւ կարողացար պատվով դուրս գալ դու քեզ շոու բիզնեսի ներկայացուցիչ համարում ես սպորտը առանց բիզնեսի չես կարող առաջ տանել երբ որ ասենք շատ ես ուշադրություն դարձնում բիզնեսին արդեն դառնում ես բիզնես սպորտն ես մոռանում եթե շատ ես ուշադրություն դարձնում սպորտին բիզնես չես անում դրա հետ չես կարող աշխատել որովհետեւ տնտեսական բյուջե չես ունենա Ճիշտ, ամենք չունենք, հիմա մենք աշխատում ենք հիմքեր ենք դնում, որ վաղը միսօր մենք ունենանք բավական մեծ տնտեսական բյուջե, որ կարողանանք մենք մեր մարզիկներին պահել, առաջ տանել եւ ցույց տանք Հայաստանը ամբողջ աշխարհին։ Եվ դրա դա պետք է գնա հավասար իրար։ Շոու, սպորտ բիզնես եւ սպորտ, կինո սպորտ բիզնես եւ սպորտ։ Ասենք որ նաեւ եկամուտ։ Այո, անպայման, դե ամբողջ հեռանկարը սա է, որ հետագայում բերիս է եկամուտ, որ կարողանա սպորտ զարգացնել։ Տեսեք, օրինակ, մեր ձևից արդեն ոչ մի ֆուլ կոնտակտ կարատեի պրոֆեսիոնալ հաղթող կամ աշխարհի չեմպիոն Հայաստանում չի գտնում գնա։ Որովհետև մենք ստեղծում ենք նրա համար պայմաններ։ Ամեն ինչ անում ենք, ապավում ենք, թե զալով, թե ամեն ինչով, որ նա չգնա։ Իհարկե քիչ-քիչ։ Սա է ամբողջ նպատակը, որ ստեղծվի պրոֆեսիոնալ լիգա, ստեղծվի բյուջե, որ կարողանանք մենք մեր մարզիկներին օգնել։ Այսինքն այնքան հարստանանք, որ բյուջեն այնքան հարստանի, որ կարողանանք ամեն մի աշխարհի չեմպիոնին մենք մեր կողմից, թե տուն նվիրել, թե մեքենա նվիրել, թե մեծ հսկական գումարներ, սա է հեռանկարը, վերջովերջով անցնելու են տարիներ, մեր երկիրը պետք է զարգանա, միշտ ծաղկա չի մնալու եւ պետք է մենք էլ հավասարվենք արդյունքային բոլոր ծառայության երկրի։ Դիտարբերություն մյուս մրցումների մարզահամերգային համալիրի այս առաջնությունը չցուցադրվեց հեռուստատեսությամբ։ Հոսքը մեր մասինը մենք չցուցադրեցինք, նկարանումները կատարում էր ԱՄԵԿ Plus հեռուստաընկերությունը։ Այդքանով բավարարվել են, թե կլինեն ինչ-որ։ Չէ, հիմա ԱՄԵԿ հեռուստաընկերության աշխատողները իրենց մոնտաժային աշխատանքներ են վերջացնում և Երևան վիդեոընկերությունը պետք է բազմացնի կասետները, պետք է լինի հանրապետության վաճառք, երևի մոտ 10 օրվա մեջ դա կլինի։ Դա նաև եկամուտ կբերի ֆեդերացիան։ Եկամուտ ասելը մի քիչ առայժմս եկամուտ չի բերի, որովհետև սա առաջինն է, մենք պետք է անենք երկրորդ, երրորդ մրցումից հետո նոր հնարավորություն եկամուտ բերել։ Հիմա եկամուտը չենք սպասում։ Խոսեցինք ավելի շատ քո գործունեությունից, բայց մոռացանք նաև, որ կարելի է նաև անհատական ձեր անձը նաև ներկայացնել։ Համառոտ խնդրում եմ պատմի, ով է Գոռ Վարդանյանը, ինչով է զբաղվում, ինչ հեռանկարներ ունի, վաղվա օրը նրա։
որ կան հայ մարդ, հայ սպորտսմեն, ես ինձ համարում եմ Դու չփորձեցիր քեզ ներկայացնել, գուցե ես մի փոքր ներկայացնեմ, այսպես ժամանակակից մարդ, որը ապրում է հետաքրքրություններով եւ շոու բիզնեսի ներկայացուցիչ եւ արևելյան մարտարվեստի վարպետ եւ իհարկե արագությունների սիրահար։ Իսկ ինչ երաժշտություն ես սիրում։ Pop, rap։ Սիրում եմ դասական եւ ջազ։ Երաշտական կրթությունն է, ճարտարապետաշինական ինստիտուտն է վերջացրել, թիկնապահ եմ։ Երկեր ես գրում սկսնակներ։ Երաշտություն եմ գրում և ամենակարևորը Թուրքանտա Կարապետյանում զբաղվում։ Հաճախ ես տանը նվագում։ Ես ամիս է, գործից որ հոգնած գալիս եմ։ Մի ամիս կամ երկու ամիս մեկ, երկու անգամ մեկ-մեկ։ Սիրում եմ դանդաղ ոչ երաժշտություն։ Չգիտեմ, դանդաղ այն կողմից։ Մեր ծանոթության պատճառը եղել է սպորտը, ոչ ֆուլ կոնտակտ կարատեն։ Ինձ շատ գրավեց այդ մարզաձևը, և ես սկզբից աշխատում էի ճիշտ ասած իր մոտ։ Շատ դուր եկավ իրա այդ աշխատանքը, իրա նվիրատվությունը այդ սպորտի նկատմամբ։ Նվիրվածությունը նկատում եք։ Այո։ Շատ, ոնց ասեմ, երբ որ մենք արդեն ամուսնացանք, ես զգացի, որ նույն ձև էլ, ոնց որ նա սպորտի մեջ է նվիրված, նույն ձև էլ նա ընտանիքում է, և մեր մեջ չկա այդ հարաբերությունը ամուսինքին, մենք նույն ձևի ընկերներ ենք։ Ինքը բազմազբաղ առօրյայով է ապրում, դա ձեզ չի անհանգստացնում, որ առավոտյան շուտ է գնում, երեկոյան ուշ գալիս։ Չէ, պատկերացրեք, որովհետև ես նույն ձև եմ ապրում, ոնց որ ինքը իր հոգսերով, իր կյանքով։ Քո երազանքներից է նաև ֆիլմում նկարահանվելը։ Եթե ժամանակ գտնում ես նաև այդ ուղությամբ մտածել։ Ընդհանրապես ժամանակը չի հերիքում իմ ամբողջ, որ ես ասենք օրվա մեջ մտածեմ, թե ինչ պետք է անեմ, բայց այո, իմ ամբողջ հեռանկարներից մեկն է իմ ֆիլմում նկարահանվել և մուտք կատարել միջազգային կինո։ Եվ ով կուզես, որ լինի քո խաղ ընկերը, ում հետ կուզենայ դու նկարահանվել։ Ես իմ երազանքն է եղել, որ նկարահանվեմ Չարլ Նորիսի հետ։ Իհարկե Չարլ Նորիս, Բոբ Ֆալ, Վան Դամ, Վան Գիլսը, իհարկե կյանքը ցույց կտա։ Ամեն մարդը երազում է, բայց երազելը մի քիչ է, դու պետք է աշխատես, որ հասնես երազանքին։ Скоро я уже знаю 3 года, даже больше, по-моему.
А поводом для знакомства послужило создание, вернее, проект художественного фильма об армянском карате. Ну, очень много фильмов видели, в общем, связанные, посвященные карате. Все мы видели людей с железными нервами, железными мускулами. И очень первое приятное впечатление оказал Гур. Появился симпатичный молодой парень с застенчивой улыбкой. И нормальная комплекция была. Нормальный парень, никто бы не мог предположить, что он блестяще владеет карате. Это тот спортсмен, которого уже знает весь мир. Он взялся еще за одну очень хорошую затею. Он воспитывает детей. И воспитывает детей, потому что карате, в общем-то, это не только сила, не только самозащита, это и благородство. Это и чувство собственного достоинства. И это все, во сколько я был у него на занятиях, я видел, что он делал с этими детьми, как дети его любят. Գոր մեր հիմնական զրույցը ավարտվեց, այժմ ըստ կանոնակարգի, այսպես ասած, պետք է անցկացնենք բլից հարցազրույց, եւ վերջում այսօրվա մեր հյուրի համար հետաքրքիր մի անակնկալենք պատրաստակ, ես կասեմ դա ինչ է, դա վերջում։ Այժմ կարող ենք սկսել բլից հարցազրույցը, հավանաբար գիտես նաեւ մեր հարցազրույցի կանոնները։ Գիտեմ, ծանոթ եմ։ Հարց պատասխան արագ, եւ այսպես, որն է տղամարդու հասուն տարիքը։ Նայած տղամարդու մոտ կոնկրետ դեր մոտ։ Երբ որ ուժն ու մտածողությունը հավասարվում է իրար, հնարավոր համարում եք նոր մասնագիտության ընտրելը, ձեռքբերումը։ Այո։ Ինչն է քեզ կապում այս հողին։ Սերը։ Սիրում եք ճամփորդել։ Այո։ Ժամանակ կորցնում եք սանրվածքի վրա։ Այդքան էլ չէ։ Հավատում եք գովազդին։ Անպայման։ Իսկ գնումների ժամանակ հետևում եք գովազդների խորհուրդներին։ Մի քիչ։ Ինչից եք վախենում։ Ոչ մի բան։ Ինչպես ենք վերաբերվում ընկերներից և շրջապատից ստացած նկատողությանը, դիտողությանը։ Նորմալ։ Երբ որ լինում է։ Փող սիրում եք։ Փող բոլորն էլ սիրում են, բայց նայած ինչ քանակությամբ։ Սիրում եք ծախսել։ Անպայման։ Անեկդոտներ պատմում եք։ Շատ եմ սիրում լսել։ Իսկ պատմել չեք սիրում։ Չէ։ Այսքանը, դուք ծանոթ եք դարձ մարզաձևին։ Այո։ Եթե վաստակեք, ասենք 25 միավոր, դա մենք առավելագույն ենք ընտրում հյուրի համար, եթե դուք կարողանաք 3 նետումից վաստակել 25 միավոր, ուրեմն կստանաք մեր մրցանակը։ Կարող ենք սկսել։ Սիրելի հեռուստալիտողներ, քանի որ սա մեր առաջին փորձն էր, այդ իսկ պատճառով, եթե նկատեցիք, Գոր Վարդանյանը վաստակեց ընդամենը 24 միավոր, բայց քանի որ փորձը, ինչպես նշեցի, առաջին էր, այնուամենայնիվ մենք ուզում ենք շնորհակալություն հայտնել, այստեղ ևս ապացուցվեց, որ կա դիպուկություն, կարատեիստը պետք է նաև դիպուկ նետումներ կատարի, 24 միավոր, այնուամենայնիվ, ինչպես եմ խոստացել ենք մրցանակ Ադամս ընկերության կողմից այս տեսաժապավենը, այստեղ կտեսագրվի երրորդ խաղակեց հաղորդումը և այն կնվիրենք ձեզ, կմնա որպես հուշ։ Սիրելի մարզասերներ, ավարտվեց երրորդ խաղակեց հաղորդաշարի հերթական թողարկումը։ Հիշեցնեմ, որ այսօր մեր հյուրասրահում էր Full Contact Karate-ի միջազգային ֆեդերացիայի նախագահ Սևգոտի 4-րդ դան Գոր Վարդանյանը։ Ստեսություն, մինչ նոր հանդիպում։